Ելակետկետը շարունակում է ներկայացնել հայրենական արտադրության լավագույնը Հայաստանում շարքը։ Այս անգամ հարցումներ են իրականացրել մայրաքաղաքի կենտրոնում, թե որտեղ են սիրում այցելել մեր հայրենակիցները և համեղ ճաշել, հետաքրքիր ժամանակ անցկացնել ընտանիքի, ընկերների և հյուրերի հետ։ Համակարգացնեից շատերը նախընտրում են այցելել Երևանի կենտրոնում գտնվող Diamond ռեստորանային համալիր։ Հատկապես երեկոյան ժամերին սիրում են իրեն ժամանակն անցկացնել հաճելի մթնոլորտում և հիանալի տեսարան վայելել դեպի Հանրապետության հրապարակ։ Նշենք, որ Diamond ռեստորանային համալիրը գտնվում է Երևանի կենտրոնում Հանրապետության հրապարակին մոտ, որտեղ մատուցում են ամենահամեղ ճաշատեսակները՝ տարբերվող և ախորժելի յուրահատուկ աղցաններ, պիցաներ, աղանդեր, լիմոնադներ, կոկտեյլներ և այլն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։